Գիտեք, ընդհանրապես մենք հիմա Հայաստանում որոշակի գործընթաց ունենք եւ նաեւ որոշակի ներդրումներ արվում են, օրինակ Հայաստանում հիմա մի քանի ուղություններով, մի քանի տեղերից հետաքրքրություն կա արևային էներգիայի պանելների արտադրություն դնելու։ Դա ոլորտներից մեկն է։ Տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում մենք ունենք ներդրումների հնարավորություն։ Հայաստանում կառուցվում է կա ինժեներական քաղաքի նախագիծը, որը կարծում եմ շատ հեռանկարային ներդրում է, եւ վերջերս ես հենց ինժեներական քաղաքում եի գտնվում, որտեղ մի շատ մեծ պատվեր է իրականացվում բարձր տեխնոլոգիական ապրանքների եւ այդ ապագայի Հայաստանի մասին մեր իմ պատկերացմանը լրիվ համապատասխանում էր, երբ որ սպիտակ խալաթներով մարդիկ նստած աշխատում էին, բարձր տեխնոլոգիական ապրանք էին ստեղծում եւ դրա համար ստանում էին բարձր աշխատավարձ։ Կոնկրետ պրոյեկտների, գիտեք, մենք նաեւ այդ ուղղությամբ աշխատում ենք իհարկե, բայց մենք կարծում ենք, որ մեր խնդիրն է նոր ինվեստորներին ծանոթացնել, կապել այս միջավայրի հետ, որտեղ կան կոնկրետ գաղափարներ։ Ես կարծ այստեղ ներկա է կապի տրանսպորտի եւ կապի եւ տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարի առաջին տեղակալ Հակոբ Արշակյանը, ով այդ ոլորտի թիվ 1 պատասխանատուն է այսօր, եւ իր հետ այդ բոլոր հարցերը նրանք, ովքեր այդ ոլորտում կոնկրետ ներդրումներ անելու նպատակ ունեն, կարծում եմ պարոն Արշակյանը շատ կոնկրետ նախագծեր կառաջարկի այդ պոտենցիալ ներդրողներին։ Իմիջայլոց ասեմ, որ հիմա մենք նաև քննարկում ենք մի գաղափար, որ բարձր տեխնոլոգիաների ոլորտում մենք աշխարհում շատ լուրջ մասնագետներ ունենք, եւ հիմա այս քաղաքական փոփոխություններից հետո նրանց շրջանում մեծ պատրաստականություն է զգացվում աջակցելու Հայաստանին, Հայաստանի կառավարությանը եւ պոտենցիալ ներդրողներին կողնորոշելու, թե համաշխարային, այսպես ասած, տրենդի իմաստով որտեղ առավել նպատակահարմար է ներդրումներ ունենալ, այնպես որ եթե այդ թեման ձեզ հետաքրքիր է, կոնկրետ պարոն Արշակյանը կարող է կազմակերպել, օրինակ, պոտենցիալ ներդրողների հանդիպումը, կոնտակտը, օրինակ Միացյալ Նահանգների Սիլիկոնային հովտում գործող մեր հայրենակիցների հետ, խոսքը այն մարդկանց մասին է, ովքեր բավականին խոշոր մասշտաբի գործիչներ են այդ ոլորտում, որովհետև մենք հիմա, հենց հիմա այդ գործընթացն ենք կազմակերպում, եւ շատ կարեւոր է, որ այդ ոլորտի մասնագետները պոտենցիալ ներդրողների հետ կոնտակտ ունենան, եւ պարոն Արշակյանը այն մարդն է, ով այդ կոնտակտները կարող է կազմակերպել, հանդիպումները կազմակերպել, կոնկրետ պրոյեկտների վերաբերյալ շատ կոնկրետ քննարկումներ կազմակերպել, թե որտեղ, երբ, ինչ կարելի է իրականացնել։ Իհարկե, սա չի նշանակում, որ չենք ակնկալում, որ նոր գաղափարներ կլինեն նաեւ, որոնք այս պահին գոյություն չունեն։ Կարասոսպայի տնօրեն, հիմնադիր նախագահ Արտավազ Լևոնիսյան, պարոն նախագահ, պարոն վարչապետ, 25 տարի ապրելով Ռուսաստանում, 15 տարի առաջ ներդրումներ կատարեցինք Հայաստան, 6-7 միլիոն դոլար ներդրումներ ենք կատարել, ամենակարելի ասել բարդ ոլորտում, դա քարի արտադրություն։ Հասկանալի է, որ քարը շատ դժվար է, քարը շատ դժվար է կատարել, քարի հետ աշխատելը շատ դժվար է, մենք չունենք Հայաստանում որոշել, գիտենք ոչ նավթ, ոչ գազ, բայց ունենք անծայրածիր քար։ Եկանք ընկերներով և գնեցինք Արարատում, ուրեմն Տրավերչինի հանքեր և Արտիկ քաղաքում զրոյից ներդրեցինք մեծ քարի արտադրություն իտալական հսկագծերով։ Այդպիսի գործարան ընդամենը Շիրակի դաշտավայրում միակ է, իսկ Հայաստանում ընդամենը 4-5 հատ այդպիսի քարի արտադրություն կա, որից մեկը մերը։ Այս 10-15 տարվա ընթացքում, մասնակցելով համաշխարհային
ցուցահանդեսներին ներկայացրեցին հայկական քարտը, ավելի շատ հիմնականում տարեցին։ Եվ ունենք շատ լավ փորձ եւ աշխարհից բերել ենք շատ ներդրումներ տարբեր ժամանակաշրջաններում։ Մի այդ ընթացքում բոլորս գիտեն, որ եթե կորուպցիան արգային այդ կարելի ասել բեստ գիծելը այնքան էր իրեն տեղի կտվել, որ մեզանից էլ չէր, մեզ էլ էր հասել, և իմ ընկերների շատերը, շատ ներողություն արդարությունս, տկեցին, թողեցին հրացում, բայց ես մինչև վերջ կարելի ասել պայքարեցի, ոնց որ դուք և ես օրը եմ պայքարում, որպեսզի այդ ծանր բիզնեսը տանենք առաջ։ Ուզում եմ ասեմ, որ այսօր ունենք ես ընկերներ, որոնք որ ուզում են ներդրում կատարել Հայաստան։ Կոնկրետ հիմա կա եվրոպական մեծ շինարարական կազմակերպություն, որը էլի նորից 5-10 միլիոն եվրոյի ներդրում է ուզում կատարել մեր հարի արտադրության մեջ, և բացի նաև մեր արտադրությունից ունի պոտենցիալ հնարավորություններ ներդրումներ կատարել Հայաստանի մյուս ոլորտում, սեղան ոլորտում։ Եվ բոլորին ասում եմ, ձեր ելույթներից եմ ընդհանրապես ասում եմ, որ երաշխավորված են ինվեստիցիաները։ Եվ իրենք հարց է տալիս, և բոլոր մեր մյուս ընկերներին են հարց տալիս, որ ինչպեսին եք տեսնում ինվեստիցիաների երաշխիքների փաստաթղթավորումը, ինչպեսին երաշխիքներ կարող են տալ փաստաթղթավորման ձևով, և կամ ընդունելի չուն կազմակերպել։ Նույնիսկ առաջիկա այս մի շաբաթում, հաջորդ շաբաթում ես կարող եմ այդ ինվեստորներին հրավիրել Հայաստան, որոնք ունեն մեծ պոտենցիալներ և այսօր պատրաստ են այդ ներդրումները կատարել։ Իրենց կողմից ունենք, դուք ինչպես եք տեսնում այդ փաստաթղթավորումը, երաշխավորումը, որ չի կարող, դա չի վերաբերվում իհարկե բիզնեսի լավ և վատ լինելու, քանի որ բիզնեսի լավ և վատ լինելը դա կախված է երկու գերիչուններից, լավ և վատ է, այդ ինեն ընդհանուր երաշխիքների են ասում։ Քանի որ մենք նորից ունենանք և Արտիկում 150-ից 200 տեղ նոր աշխատատեղեր, և Արարատում նորից է լինի 50-ից 100 աշխատատեղեր, որոնք որ այսօրվա առիթով շատ, գիտեմ, որ շատ պետք է։ Շատ լավ, շատ կարևոր հարց եք առաջ քաշում։ Տեսեք, ես նոր ասացի, որ հիմա ամենամեծ խնդիրը, որ ես ոլորտում կա գոյություն ունի, հետևյալն է, որ ես հասկանում եմ, որ բոլոր այն գործարարները, ովքեր պատրաստվում են Հայաստանում ներդրում անել, շատ կարևոր է հնարավորություն ունենալ վարչապետի հետ հանդիպել սկզբի համար և երաշխիքներ ստանալ, որ ամեն ինչ նորմալ կլինի։ Այսօր ամենամեծ պրոբլեմն այն է, որ հույս ունեմ, հասկանում եք, որ ես ցավոք սրտի ուղղակի ֆիզիկապես ժամանակ չեմ ունենում բոլորին ընդունել։ Հիմա ես, դուք ասցիք հաջորդ շաբաթվա մասին, ես հիմա ձեզ հաջորդ շաբաթ ես ընդունում եմ Վրաստանի վարչապետի, Ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպության գլխավոր քարտուղարին, մեկնում եմ Փարիզ հանդիպելու համար Ֆրանսիայի նախագահին և այ համայնքին, այսինքն և այլ են, ես հելը առաջին շերտը։ Ես նկատի ունեմ, եթե կարելի է, եկեք պայմանավորվենք, որ սկզբնական շրջանում կոնտակտներ հաստատեք մեր կառավարության ներկայացուցիչների հետ, իմ խորհրդականների հետ, փոխվարչապետ Մհեր Գրիգորյանն է իր աշխատակազմի հետ, իր հետ, մեր մյուս փոխվարչապետերի, նախարարների, ներկայացուցիչների հետ, և եթե ծագեն պրոբլեմներ, ես կարծում եմ, որ պրոբլեմները բարձրաձայնելու ամենալավ ձևը դա մամուլում այդ մասին հայտարարելն է, և մենք ամեն դեպքով առանձին կզբաղենք, բայց ես ասում եմ, գլոբալ առումով չեն կարող ծագել պրոբլեմներ, չնայած առանձին դեպք, ես վերջերս օրինակ մի գործարար մամուլով հանդես էր եկել, որ կոչին արձագանքել եմ, եկել եմ, բայց հիմա պրոբլեմներ ունեմ, ու պարզվել էր, որ ինքը եկել է օբսիդիանը գնել, և այդ օբսիդիանը փորձում է արտահանի և չի կարողանում։ Եվ ի՞նչ ինչա պարզվել, պարզվել է, որ այդ օբսիդիանը, որը գնվել է, երկու ուրիշ ընկերությունների ընկերություններ վիճում են, թե դա ում սեփականություններ, և այսպիսի պրոբլեմներ կարող են առաջանալ։ Գլոբալ առումով որևէ այլ պրոբլեմ չի կարող առաջանալ։
ես դա երաշխավորում եմ։ Եթե առաջանա, ես ինքս պարտավորված եմ համարում անձամբ այդ պրոբլեմի լուծման զբաղվելը։ Եվ նկատի ունեմ այս հանդիպումները, այս հրապարակային հանդիպումները ինչի համար է, որ անընդհատ այս ուղերձը ինչի, որ իսկապես այն ինչ որ ես հիմա ասում եմ, այն է ինչ որ ես մտածում եմ, մենք ենք մտածում, մեր կառավարությունն է մտածում, եւ ես ուզում եմ բոլորին կոչ անել, որ ուղղակի չսպասել, որ այ երբ որ վարչապետի հետ հանդիպումը տեղի կունենա եւ այլն, նոր դրանից հետո միゃ գործել։ Չնայած մենք ներդրումների պաշտպանության շատ կարևոր նոր մեխանիզմներ ենք մտածում, մասնավորապես մենք հիմա մտածում ենք մեխանիզմներ, որ ստեղծել Հայաստանում արբիտրաժ, որը հնարավորություն կտա վեճերի ծագման դեպքում դրսի դատավորներ, արբիտրներ հրավիրել եւ վեճերը տնտեսական լուծել այդ արբիտրաժի շրջանակներում։ Այսպիսի բազմաթիվ գաղափարներ են քննարկում, բայց ընդհանուր առմամբ ամենակարևորը օրինականության պահպանությունն է։ Ռուսաստանի գործարանների առումով ես այսպիսի մի պրոբլեմ տեսա, գիտեմ, որ այսօր մարդիկ կան, որ օրինակ Ռուսաստանի գործարանների շրջանում պատտվում են, ասում են Ռուսաստանի Դաշնության նախագահ դեմ, ասում է հանկարծ չգնա Հայաստանում ներդրումներ չանենք։ Ես ուզում եմ ձեզ ասել, որ այս թեմաների վրա ուղղակի Ռուսաստանի Դաշնության նախագահը այսօրվա մեր հանդիպման վրա պարզապես ծիծաղում է եւ զարմանում է, թե ինչպես կարող է ընդհանրապես որևէ մեկի մտքով անցնել, որ կարող է այդպիսի բան տեղի ունենալ։ Բայց ես ձեզ ասեմ, Հայաստանում կոռուպցիան բավականին երկար ժամանակ գործել է եւ ինքը ըստ ամենայնի դեռևս որոշ հնարավորություններ ունի որոշ դեզինֆորմացիաներ տարածելու։ Եվ ես ձեզ կոչ եմ անում ուղղակի որևէ, հիմա արդեն Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ հանդիպումից հետո ես ուզում եմ շատ հստակ ձեզ ասել, որ այդ ամեն ինչը պարզապես դա անհեթեթություն։ Ես ասում եմ, որ մենք Ռուսաստանի հետ հարաբերություններում չունենք ոչ մի պրոբլեմ, որևէ պրոբլեմ, զրոյան այն պրոբլեմների քանակը։ Եվ մենք ունենք լիակատար ըմբռնում մեր երկրների հարաբերությունների որակի հետագա զարգացումների իմաստով։ Եվ ես ձեզ կոչ եմ անում ուղղակի չհապաղել, չկորցնել այս հնարավորությունը։ Եվ իհարկե թղթային երաշխիքը օրենքն է։ Եթե մի երկրում օրենքը գործում է, օրենքով են երաշխավորում։ Եվ այսօր կարող եմ ասել, որ այո, այսօր ամեն օրվա հետ Հայաստանում հաստատվում է օրենքի գերակայություն։ Եվ ես ձեզ կոչ եմ անում աջակցել այդ գործընթացին։ Եվ ես ձեզ ուզում եմ եւս մեկ անգամ հավաստիացնել, որ այդ գործընթացը իր մեջ չի պարունակում որևէ սպառնալիք հայ-ռուսական հարաբերությունների համար։ Որտեւ այսօր տեսեք ինչ է կատարվում։ Լավ ձևը գտելա, որ կոռուպցիոների հետևից գնում ես, ինքը առաջին Հայաստանի ներսում պաշտպանվելու ոչ մի մեխանիզմ չունի, բառից այն իհարկե օրենքով ինքը պաշտպանված է, ինչպես եւ մյուսները, բայց այն ձեզ հայտնի պաշտպանության մեխանիզմ է, որտեղ հանրությունը չի աջակցում մյուս կոռուպցիոն մեխանիզմներով պաշտպանվելու հնարավորություն չկա, չի կարատանի փոխտագործը փակի, ամենապաշտպանվելու լավ ձևն էնա, որ ասի՝ «Վայ սա Ռուսաստանի դեմ»։